Աշխատանքային այցով Ֆրանսիայում գտնվող ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը հանդիպել է Ֆրանսիայի սենատի նախագահ Ժերար Լարշեին։ Կողմերն անդրադարձել են սենատի նախաձեռնած եւ ընդունված Լեռնային Ղարաբաղի դեմ ադրբեջանա-թուրքական ագրեսիան դատապարտող, Լեռնային Ղարաբաղի հանրապետության ճանաչման անհրաժեշտությունը բարձրաձայնող, ադրբեջանի դեմ պատժամիջոցներ կիրառելուն եւ Հայաստանի տարածքից ադրբեջանական զորքերի անհապաղ դուրսբերմանը վերաբերող բազմաթիվ բանաձևերի։ Ձեր երկրին եւ Արցախահայության վերաբերող բացնամակի առաջին ստորագրողներ Նշել է սենատի նախագահը, հավելելով, որ պատրաստ է բոլոր հնարավոր միջոցներով աջակցել Հայաստանին։ Ալեն Սիմոնյանը մանրամասներ է հաղորդել ադրբեջանական ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակից, անդրադառնալով Լաչինի միջանցքի ճգնաժամի հետևանքով փաստացի շրջափակման մեջ գտնվող արցախահայերի իրավունքների իրացման անհնարինությանը։ Ազգային ժողովի նախագահը շեշտել է, որ ադրբեջանական ուժերը կրակի տակ են պահում սահմանամերձ գոտիները և ագրեսիայի սանձազերծման հարցում ապավինում ենք Ֆրանսիայի և միջազգային այլ գործընկերների աջակցությանը։ Են փոխանակվել Հայաստանում Եվրամիության առաքելության տեղակայման շուրջ, որը նպաստել է մեր երկրի արևելյան սահմաններին հարաբերական կայունության հաստատմանը։ Հանդիպմանն անդրադարձ է եղել երկու խորհրդարանների միջև ստորագրված համաձայնագրի շրջանակում իրականացված աշխատանքներին միջխորհրդարանական բարեկամական խմբերի փոխգործակցությանը։ Պատվիրակությունն այցելել է Ֆրանսիայի հայտնի քաղաքական ռազմական գործիչների, մտավորականների ու հանրահռչակ գրողների պանթեոն։ Նախատեսվում է հաջորդ տարվա փետրվարին Պանթիոնում վերահուղարկավորել Ֆրանսիայի ազգային հերոս, ֆրանսիական պատվոլեգիոնի հետմահու շքանշանակիր Միսակ Մանուշյանի աճյունը։ Ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունը նիստերի դահլիճում մասնակցել է պաշտոնական ողջույնի արարողությանը։